Մարջան Ավետիսյանը տևական ժամանակ է ինչ չի երևում հեռուստաէկրաններին։ Դերասանուհին այս շրջանում որոշել է նվիրել իրեն ամուսնուն ու ընտանիքին։ Սակայն վերջին շրջանում Մարջանը կարծես թե սկսել է չհետևել իրեն, սկսել է տարիքից ավելի մեծ երևալ։ Համացանցային օգտատերերի շատերն անգամ նկատել են, որ դերասանուհին կարծես թե տխուր է ու խորհրդավոր։ Դա այն փաստում նրա վերջին շրջանի հրապարակած լուսանկարները։ Հիշեցնենք, որ Մարջանն ամուսնացել է 2018 թվականին, զույգը հարսանիք չի արել, հարաբերություններն օրինականացրել են սաքսով։ Ամուսինը դերասանուհուց մեծ է 9 տարով, երբեք չեմ մտածել, որ իրեն կգտնեմ այլ երկրում։ Ես 36 տարեկան եմ, ինքս չէի հավատում դրան, բայց երևի ես բաց էի թողել, չէի փնտրում, դրա համար ինքը եկավ ճիշտ ժամանակին։ Կարծում եմ, ուշ չգտա սիրելի, սպարզապես հենց իրեն գտնելու համար Աստված իմ կյանքում այս ժամանակահատվածներ կան խորոշել։ Իր հարցազրույցներից մեկում տարիներ առաջ անկեղծացել էր դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։